Տիկին Բաղդասարյան առաջերի ուղակի տեղի կացած էր նկատմամբ արդարադատության նախարար կարգապական վարույթի հարուցը ու գործ ուղարկել են ԲԴԽ-ը։ Ուզում եմ իմանամ էլի ուղակի մեզ հասած տեղեկությունները, ասում են դատավոր Տիկին Բաղդասարյանին ուզում են պատժել, հաշվի առնելով, որ որդին այսպես քաղաքական այլ հայացքներ ու չկա քնարդյան, վաղուց է այդ որոշումը եղել, դա միջանկյալ դատական ակտի հետ է կապված։ Ես խնդրում եմ հանգամանքները չխառնել։ Հա, այսինքն ձեր որդու Հայաստան Դաշինքի անդամ լինելու հանգամանքով պայմանավորված չէ։ Նա Հայաստան Դաշինքի անդամ էլ չի, և դա ոչ մի կապ չունի։ Այս դա դեռ մարտին է եղել որոշումը կատալանի կապված կապական վարույթ հարուցելու վերաբերյալ, դեպես որ նման բան գոյություն չունի։ Ես իսկ դուք ընդունում եք, որ սխալ եղել է ինչ որ բաներ, և երբ մինչև որ արդեն վարձակույն դատական խորհուրդը կիրականացնի իր գործառույթները և կավարտվի այդ վարույթը, ուրիշ ոչինչ քնարջան ես ավելացնելու չունեմ։ Շատ բարի, բայց դուք ընդունում եք այն վարույթը, որ հարուցվել է Տիկին Բաղդասարյան, թե սպասում եք ԲԴԽ-ի որոշմանը։ Քնար ջան, ես չեմ կարող ժամանակավրեպ հայտարարություններ անել, որովհետև կգա ժամանակը, կլինի այդ վարույթի հետ կապված արդեն քննարկումը, և այնտեղ էլ ես իմ կարծիքը կհայտնեմ։